2014 թվականի բյուջեի կատարման հաշվետվությունը։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ և օրենքներով նախատեսված խնդիրների իրականացման նպատակով փորձենք կարճ լինել 2013 թվականի Հայաստանի Հանրապետության դատախազությունը պետական բյուջեից ֆինանսավորվել է հետևյալ 8 ծրագրերի գծով. դատախազության պահուստային ֆոնդ, դատախազության պահպանում, լրացուցիչ կրթության ուսուցման գծով պետական պատվեր, վերապատրաստման ծառայություններ, փորձակնությունների ծառայություններ, արտասահմանյան պատվիրակությունների ընդունելություն, արտասահմանյան պաշտոնական գործողներ և պետական հիմնարկների և կազմակերպությունների աշխատողների սոցիալական փաթեթով ապահովում։ Դատախազության պահպանում ծրագրով 2013 թվականի պետական բյուջեի մասին օրենքով նախատեսվել է 2,569,465,000 դրամ, ճշտված բյուջեն կազմել է 2,579,539,000 դրամ, և պետք է ճշտեմ, որ այս 2,579,000,000-ի 2,105,142,000-ը դա աշխատավարձի ֆոնդն է։ Կատարման տոկոսը կատարողականը կազմել է շուրջ 95.42%։ Տնտեսումը հիմնականում էներգետիկ ծառայություններ, համակարգչային ծառայություններ և ընդհանուր բնույթի այլ ծառայություններ տնտեսագիտական դասակարգման հոդվածների գծով է։ Դատախազության պահուստային ֆոնդ ծրագրով 13 թվականին նախատեսվել է 59,156,000 դրամ, հատկացվել է 59,358,000 դրամ և ծախսը կազմել է շուրջ 56,647,000 դրամ, կատարողականը 99.6%։ Այս ծրագրով նախատեսված միջոցները օգտագործվել են հիմնականում պարգևատրումների 37,317,000 դրամ, կոմունալ ծառայությունների 2,555,000 դրամ, տարածքի վարձակալության 100,000 դրամ, ներկայացուցչական ծախսերի 5,851,000 դրամ, մեքենաների սարքավորումների ընթացիկ նորոգման 499,000 դրամ, դարակաշարերի պատրաստման 6,791,000 դրամ, վարչական սարքավորումների ձեռքբերման 5,596,000 դրամ։ Ինչ վերաբերում է 2013 թվականի պետական բյուջեով սահմանված ծրագրերի իրականացմանը բնութագրող արդյունքի ցուցանիշների կատարման, ապա պետք է նշեմ, որ 2013 թվականին իրականացվել է դատարանում մեղադրանքի պաշտպանություն, դատախազի մասնակցությամբ անցկացված դատական գործերի և դատական նիստերի ընդհանուր թիվը նախատեսված 2150-ի փոխարեն 3127, հետաքննության և նախաքննության օրինականության նկատմամբ հսկողության վերցրելիք հաղորդումների, նյութերի, իքրեական գործերի, տրվելիքցությունների, ներկայացված միջնորդագրերի և մյուս գործերի ընդհանուր թիվը, նախատեսված 25,000-ի փոխարեն 57,873, դատարանում պետական շահերի պաշտպանության հայցերի հարություն, նախատեսված 570-ի փոխարեն 2,312, դատարանների վճիռների, դատավճիռների որոշումների բողոքարկում, նախատեսված 235-ի փոխարեն 501, պատիժների և հարկադրանքի այլ միջոցների կիրառման օրինականության նկատմամբ հսկողություն, նախատեսված 550-ի փոխարեն 2,829, քաղաքացիների ընդունելություն նախատեսված 2,100-ի փոխարեն 2,265, անց դիմումների և բողոքների ուսումնասիրություն 12,337, նախատեսված 7,150-ի փոխարեն, միջազգային համագործակցություն նախատեսված 30-ի փոխարեն 53. Լրացուցիչ կրթության ուսուցման գծով պետական պատվեր ծրագրով 2013 թվականին նախատեսվել է 17,720,000 դրամ, բյուջեն կազմել է 17,733,000 դրամ, ծախսը կատարողականը 99.92%։ Այս ծրագրով նախատեսված փորձակնությունների նշանակման մասնագիտական վերապատրաստման 40 դասընթացների դիմաց անցկացվել են 38 դասընթացներ, սակայն դասընթացներում նախատեսված 40 թեմաների փոխարեն ընդգրկվել են 74 թեմաներ, իսկ մասնակիցների քանակը 360-ի փոխարեն կազմել է 380 անձ։ Վերապատրաստման ծառայություններ ծրագրով 13 թվականին նախատեսվել է 120,696,000 դրամ, հատկացվել է 120,999,005 դրամ, ծախսը կազմել է կատարողականը 100%։ Այս ծրագրով նախատեսված միջոցներով իրականացվել են 325 դատախազի և 50 պետական ծառայողի վերապատրաստում, իսկ դատախազների թեկնածուների ցուցակում ընդգրկված անձանց պատրաստում անձնակազմի թիվը կազմել է 8 անձ։ Փորձակնություններ ծառայություններ ծրագրով 2013 թվականին նախատեսվել է 249,962,000 դրամ, հատկացվել է 250,508,000 դրամ, ծախսը կազմել է կատարողականը 99.78%։ 2013 թվականին նախատեսված 8,532 փորձակնությունների դիմաց փաստացի իրականացվել է 8,596 փորձակնություն։ Եվ
Արտասահմանյան պատվիրակությունների ընդունելություն եւ պաշտոնական գործողություններ ծրագրով 2013 թվականին ծախսը կազմել է համապատասխանաբար 30 միլիոն 73000 դրամ եւ 12 միլիոն 577000 դրամ։ Պետական հիմնարկների եւ կազմակերպությունների աշխատողների սոցիալական փաթեթով ապահովում ծրագրով նախատեսվել է 41 միլիոն 448000 դրամ 314 աշխատողի համար, սակայն ծախսը կազմել է 31 միլիոն 592000 դրամ կամ 76.22%, գումարը հատկացվել է 244 աշխատողի ներկայացրած հայտերի հիման վրա։ Այսպիսով, 13 թվականին դատախարության բոլոր ծրագրերի մասով ընդամենը նախատեսվել է 3 միլիարդ 17 միլիոն, ճշտված բյուջեն կազմել է 3 միլիարդ 137 միլիոն, ծախսը 3 միլիարդ 8 միլիոն 431 000 դրամ, ընդհանուր կատարողականը 95.89%, տնտեսվել է շուրջ 129 միլիոն դրամի չափով գումար, որը փոխանցվել է կառավարության պահոստային ֆոնդ։ Կառավարության պահոստային ֆոնդից շուրջ 25 միլիոն դրամ հատկացվել է նաև երկու ծառայողական ավտոմեքենաների ձեռքբերման համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Կան հարցեր, պարոն Նավասարդյան։ Պարոն Ջանգիրյան, համեցեք։ Պարոն Նավասարդյան, չգիտեմ, իմ աշխա, բանը կադրերի բաժինը աշխատակազմի մեջ է, թե ոչ։ Այո, կառուցվածքը։ Այդ դեպքում դուք տիրապետեք մի հարցի։ Քանի թափուր հաստիկ ունենք այսօրվա վիճակով դատախարություն եւ որ մարմիններում են մարզայինումը, գլխավորումը, սահմանամերձեն, եթե գիտեք։ Գիտեմ, տեղակեմ, այսօրվա վիճակով ունենք 28 դատախազների, ընդհանրապես հաստիկները 629 են, պարոն Ջանգիրյան, որից 337-ը դատախազների հաստիկներ են։ Այսօր ունենք 28-ը թափուր հաստիկ դատախազների, 28 թափուր հաստիկ։ Ընդ որում ասենք թափուր հաստիկները հիմնականում ասեն ունենք եւ զինվորական կայազորներում եւ մարզերում եւ ասենք քաղաքում քիչ են հնարավոր թափուր հաստիկ։ Շնորհակալություն, կան այլ հարցեր, պարոն Նավասարդյան։ Շնորհակալություն, շնորհակալություն։